հայկական դիվումը ներկայացել, արդյոք սա կապ ունի իր ԱՄՆ-ի ներկայացրյալ գողության հետ կապված, որովհետև դուք, եթե չեմ սխալվում, ԱՄՆ-ի իրավապահների դիմում էիք ներկայացրել, որպեսզի պատասխան ընդա, արդյոք ստացել եք պատասխան։ Գիտեք, Տիկին Գալոյանը հրատարականի դիմում է ներկայացրել եւ երեք նաեւ պրոռեկտորի վրա դրվել են ռեկտորի պարտականությունների կատարման աշխատանքները, ինձ համար այս հարցը սպառված է եւ որևէ մեկնաբանություն չեմ ստացել դրա հետ կապված։ Ես հարգանքով եմ վերաբերում Տիկին Գալոյանի որոշմանը թողնել ռեկտորի պաշտոնը եւ կարծում եմ, որ այլևս սորակարգային չեն մնացած բոլոր հարցերը։ Պատասխանը չի եկել Տիկին Անդրեասյան։ Ես պատասխանեցի այս թեմայով այլ մեկնաբանություն։ Դուք զրույց ունեցել եք իր հետ։ Ինչ որ բան ձեզ բացատրել է, ինչու է։ Տիկին Անդրեասյան, դուք զրույց եք Գալոյանի հետ, ինքը ձեզ բացատրել է, ինչու է ուզում հեռանալ։ Ես պարբերաբար հուհերի բոլոր ռեկտորների հետ էլ ունենում եմ աշխատանքային հանդիպումներ եւ քննարկումներ տարբեր հարցերի շուրջ։ Չէ, կոնկրետ այս հարցի շուրջ Տիկին Գալոյանի հետ ունեցել եք հանդիպում։ Ես արդեն պատասխանեցի, որ այս թեմայի շուրջ հավելյալ մեկնաբանության որևէ կարող եք արձանագրել, որ մամուլում բարձրացած աղմուկներ պատճառը, որ նրա մեղադրում են գողության մեջ Ամերիկայում եւ դրանից ամոթից կամ չգիտեմ սկանդալից խուսափելու համար դուս եկա։ Դուք լրագրող եք եւ ազատ եք ենթադրելու այն ամենը, ինչ որ ենթադրում եք։ Ես էլ որպես պաշտոնատար անձ ձեզ հայտարարում եմ, որ ռեկտորը հրաժարական է ներկայացել, այս պահին պարտականությունները կատարում է բուհի այլ ներկայացուցիչ, պրոռեկտոր հանդիսացած անձը, եւ որևէ մեկնաբանության ձեր գրության պատասխան եկել է։ Ինչ համար այդ հարցը օրակարգային չի եւ ես առաջարկում եմ, թեմա սպառված է, այլևս չանդրադառնալ դրան։ Դուք ինքներդ նշեցիք, երբ է դա տեղի ունեցել, դա տեղի է ունեցել դեռևս նախորդ տարի։ Այս թեմայով այլ մեկնաբանություն չունեմ։ Այս հարցը եթե ունեք ինքներդ, ինձ Գիտեք, 20-րդ հարց չի, մենք այս թեմայով արդեն երևի թե մի քանի տարի նույնիսկ շարունակաբար թե մասնագիտական փորձակնություններ են իրականացվել, թե բազմաթիվ ուրեմն գրություններ են եղել այդ խնդիրների հետ կապված, եւ նախարարությունն էլ բազմիցս իր դիրքորոշումը հայտնել է, որ պետք է ուրեմն ինստիտուտի աշխատանքը ապահովի եւ համապատասխան պայմաններ դինեն, բայց միաժամանակ կա նաեւ զուգահեռ ծրագիր, ու պետք է հասկանալ, ինչպես դրան կարող են համատեղվել։ Իհարկե խնդիրը բարդ է եւ հենց նաեւ այսպիսի պատճառներով է, որ մենք գտնում ենք, որ հարցի լավագույն լուծումը ակադեմիական քաղաքն է, որտեղ մենք ունենանք ամբողջական միջավայր գիտական հետազոտությունների եւ բուհերի համար, եւ այդտեղ ստիպած չենք լինի նաեւ հարակից որոշակի ուրեմն միջավայրի հետ հաշվի նստել։ Հենց նաեւ այդ պատճառով է, որ մենք առանձին միջավայրի կարիք ենք տեսնում։ Հատիկին Անդրեասյան, երբ որոշվեց բժշկական համալսարան ակադեմիական քաղաք տեղափոխվելու հետ, չէ՞, որտեղ վարչապետն ասել է, որ բոլորն ու այդ թվում նաեւ կոնսերվատորիայի հարցով կարող է որոշակի զիջումներ ունենալ։ Նախորդ տարի, երբ որ կառավարությունը հաստատեց ակադեմիական քաղաքի հայեցակարգը, այդտեղ շատ բարձ դրված է, թե մենք քանի կլաստեր ենք պատկերացնում եւ դրանցից որոնք են առաջին փուլում տեղափոխվում ակադեմիական քաղաք։ Առաջին փուլում ակադեմիական քաղաքում տեղակայվելու են արվեստի, տեխնոլոգիական, կրթական եւ սպայական կլաստերները, ինչ վերաբերում է բժշկական եւ դասական ուղղություններին, ապա այդ հարցը ավելի հետագայի հարց է, այսինքն երկրորդ փուլում, երբ որ մենք ունենանք ակադեմիական քաղաքը եւ 4 կլաստերներ այնտեղ արդեն տեղակայված կլինեն, արդեն կսկսենք քննարկումները նաեւ այս ուղղությունները։ Ես կարծում եմ, որ դա բավականին երկարաժամկետ ծրագիր է, մենք բոլորս հասկանում ենք, որ քաղաքի կառուցումը տեղի չի ունենում մի օրում, մի տարում, երկու տարում, այսինքն նախ եւ առաջ պետք է սկսել այդ աշխատանքները եւ այնուհետեւ փուլային իրականացման դրամաբանությամբ մնացած հարցերը։ Իսկ որոշվեց որ կազմակերպության է միջազգային հանձնվելու բուհերի կառավարման,
եւ այդ գույքերի կառավարումը միջազգային որևէ կազմակերպության չի հանձնվում, երևի նկատի ունեք գույքերի կառավարման ուրեմն մոդելը։ Դրա մասով մենք նախ եւ առաջ կարիք ունենք մոդելների մշակման, այսինքն այս պահին այս փուլի խնդիրը մոդելը ճիշտ հասկանալն է, այսինքն ինչպես կարելի է այդ գույքերի կառավարման ճիշտ մոդել մշակել, որի համար բնականաբար պետք է միջազգային խորհրդատվական կազմակերպություն ներգրավել։ Ես անկեղծ ասած արդեն նշեցի, որ մեկնաբանություն այս թեմայով այն չունեմ, քան այն ինչ ասացի, եւ ոչ մի հավելյալ հարց ինձ այլ պատասխան։ Ինքն ադրեսը որպես քաղաքական թիմի անդամ ինձ կարծեք ձեզ համար սպասելի է, որ գա մի օր, որ Նիկոլ Փաշինյանը նաեւ Հայաստանի Հանրապետությունից որոշ տարածքներ, գյուղեր կճանաչի Ադրբեջանի մաս եւ պակասի դրանք։ Ես կարծում եմ վարչապետը երեք ազգային ժողովում շատ հանգամանալի ծանրադարձել է այն բոլոր հարցերին, որոնք կապված են սահմանազատման եւ սահմանագծման հետ, դա ամենևին իմ տիրույթի խնդիր չի եւ ես գերադասում եմ չմեկնաբանել այն հարցերը, որոնք իմ մասնագիտական տիրույթի մեջ։ Բայց որպես քաղաքական թիմի անդամ եւ նաեւ քաղաքացի, որպես քաղաքական թիմի անդամ ես կրում եմ կառավարության վարած քաղաքականության պատասխանատվությունը, դա որպես քաղաքացիներ հետևանքներն է կրում, ինչպես նաեւ ես, ինչպես նաև դուք եւ այս երկրի ցանկացած քաղաքացի կրում է ցանկացած որոշման հետևանքները եւ դա նույնքան ակնհայտ բան է, ինչքան օրվա ռիթմը եւ մնացած ակնհայտությունները։ Այնպիսի որոշումներ, որոշումներ, որոնք հետևանքներն են։ Ես կարծում եմ, հիմա դուք ինձ տանում եք մի խոսակցության դաշտ, որը ամենևին իմ թեման չի։ Նա ինչ որոշում կայացնի, դուք համեր աշխեք լինելու որոշման։ Դուք համոմիտ եք Փաշինյանի այն հայտարարության հետ, որ եթե Հայաստանի բուհերը միջազգային հավաստագրման ստանդարտներով որոշվի, ապա ոչ մի բուհ այդ ստանդարտին չի համապատասխանի, եւ եթե չեմ սխալվում, բժշկական համալսարանը ունի միջազգային հավաստագիր։ Փակասություն չեք տեսնում եւ դուք էլ եք կասկածի տակ դնում մեր բուհերի կրթության որակամ։ Նայեք, հարգելի լրագրող, ախր որ այդ հարցը տալիս եք, պիտի գոնե օրինակ, լավ, ուրիշ բան չեմ ասում, երեք այդ թեմայով ինձ հարց ուղեցին ազգային ժողովում պատգամավորներից մեկը։ Ես փորձեցի շատ պարզ բացատրություն տալ երկու իրար հետ չկապված հանգամանքների։ Կա կրթական ծրագրերի հավատարմագրում, որը լրիվ ուրիշ գործընթաց է, ուրիշ տրամաբանության ընթացակարգով։ Բժշկական համալսարանը այն ինչին հղում է, ստացել է կրթական ծրագրերի, իր որոշ կրթական ծրագրերի միջազգային հավատարմագրում, ինչը իհարկե շատ լավ եւ ուրախացնող փաստ է մեզ համար, հատկապես հաշվի առնելով, որ բժշկական համալսարանը օտարերկրյա ուսանողների թվով մեզ մոտ առաջատար բուհ է։ Բայց մեր կրթության զարգացման ծրագրով իրախը միջազգային վարկանիշավորման համակարգերում առնվազն 500-ի մեջ 4 բուհ ունենալու։ Եվ սա նշանակում է, որ մեր բուհերի համապատասխանությունը մենք պետք է դիտարկենք միջազգային վարկանիշավորման այդ համակարգերի ստանդարտների հետ։ Եվ այն ինչի մասին խոսում է վարչապետը, այն մասին է, որ այսօր մեր որևէ բուհ այդ ստանդարտների 500-ակներում չի, որտեղ չի համապատասխանում այդ չափանիշներին։ Եվ կարիք ունի բարելավել ցանկացած ուղղությամբ իր աշխատանքը այդտեղ հայտնվելու։ Կարծում եմ սա այնքան բարդ հանգամանք է, որ վերել դրանք երկուսը միավորել իրար եւ ինչ որ մանիպուլյացիաներ փորձել անել, ինչը երեկ էլ ես ընդդեցի ազգային ժողովում, որ իրականում այս պարագայում երկու իրար հետ չկապված հանգամանքների կապելու փորձ ենք նկատում, նման խնդիր ընդհանրապես չկա։ Շնորհակալ։